Acarabeti hem spinnera meknart gelen. Acarabet keteyem. Mişt statsi ravelin. Են կողմից հատկացված տեղեկություն ունեմ համալայն դեպս այսօր իմ համար շատ կարևոր օր է այսօր այն օրն է երբ պարոն Սասուն Միքայելյանը Նիկոլ Փաշինյանը Արադ Միրզյանը ձերբակալվեցին եւ ես մի քանի ընկերների հետ մնացի միանձնյա ժողովրդի հետ եւ պետք է պահել ինձ համար այսօրվանից սկսած ամեն օր էլ տոն է մինչեւ շատ ավելի լավ կու շատ ավելի մեծ իրադարձություններ։ Առավոտյան այս բանակցությունները տեղի ունեցան Սերսեյ Նիկոլ Փաշինյան 1 տարի։ Այո, բանակցությունները տեղի ունեցան եւ մի քանի ժամ անց պարոն Փաշինյանը եւ մի քանի գործընկերներ ձերբակալվեցին։ Պարոն Սիմոնյան, վերադառնան կողմ խնդիրներին, մարդիկ ասում են, էլ դարձավ չկա, որ 124 միլիոն միջոց առնելու վրա ինքնացավում մի քիչ խնդիրներ կա ահկահանություն, ահկատություն, հիվանդ երեխաներ, արտագաղ, արդյոք ճիշտ է 124 միլիոն ինչ որ տոնախմբության հավաքածնի թե ոչ։ Այն որ ասում եք, մարդիկ ասում են, ես լսել եմ լրատվական կայքերից մեկի հարցումը փողոցում եւ լսել եմ նաեւ հակառակ կարծիքներ, որ այո պետք է նշել, վերջի վերջո մենք մի բան պետք է հասկանանք, դա հերթական տոնախմբությունը չէ, դա շատ կարեւոր մի իրադարձության արձանագրում է, խոսքը գնում է քաղաքացու գերակայության եւ քաղաքացու դերի բարձրացման մասին եւ այդ քաղաքացին է որոշելու այսուհետ Հայաստանի Հանրապետության գրեթե ամեն ինչ, հա, եւ այդ օրը չնշելը առավելևս նմանատիպ համեստ ձևով կարծում եմ սխալ կլիներ, էլ չեմ ասում, որ հաճախ խոսում են նշելու մասին եւ չեն ասում թե ինչ է լինելու եւ մարդիկ մեծ մասամբ չգիտեն թե ինչ միջոցառումներ են նախատեսում, խոսքը չի գնում 124 միլիոնի փոչի կառնելու մասին, խոսքը գնում է քննարկումների քաղաքացիական գիտակցությունը ել ավելի շատ բարձրացնելու եւ այդ երևույթ ավելի զարգացնելու մասին, որը բերելու է Հայաստանի Հանրապետությունը ել ավելի մեծ հաղթանակ։ Ինչ մեջ է ցածկերային միջոցառումը, միջոցառումն է, չէ, ես ներերկություն եմ խնդրում, բայց ես այդ ամենին չիմացել եմ ձեզանից, լրատվամիջոցներից։ Հիմա ես դες նորից պետք է հետապոխանցեմ։ Քննարկումներ են լինելու ցանկը քաղաքապետարանի ներկայացուցիչները արդեն հրապարակել են, շատ ծանոթացել։ Ես իմ վրա այդ ֆունկցիան չտեսնում։ Ասում քաղաքացու քաղաքացիական գիտակցությունը բարձրացնելու եւ քաղաքացու դերը շեշտելու, մատնանշելու, մարդկանց իրավունքները իրենց հասցնելու, որ մարդը իմանա եւ պահանջա ավելի ավելի շատ պահանջատել լինի, բայց կարծում եմ, այս շատ ավելի կարևոր հարցեր կա, որ ես այլ հարցեր եի ձեզանից սպասում, օրինակ կապված մարտի 1-ի օրենսդրական նախաձեռնության հետ, որը քիչ անց քննարկվել է։ Իսկ մենք անընդհատ խոսում ենք հին դրամաբանության մեջ, այ տեսակ էստեղ ինչ որ փող ծածվեց մարիխուանան, տեսակ ես բան տպավորությունը, որ մենք բամբասանքի համար ենք հավաքվել այստեղ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որի մասին մենք հիմա խոսում ենք, ու ասում ենք, այդ քաղաքացու օրը ինչ ենք անելու, հետաքրքրվում եմ միայն բամբասանքով։ Եկեք զբաղվենք լրատվությամբ, զբաղվենք այն թեմաներով, որը որ մարդուն նաև ինֆորմացիա կտա եւ կզարգացնի, այլ ոչ թե բամբասանքով, այսինչ չսենց ասեց, այսինչ չես կա փորձած։ Ինչ նախագծի մասին, մարտի 1-ի նախագծի, այսօր քննարկվել է մարտի 1-ի զոհերին աջակցություն տալու հարցը, քննարկվելու, ես ելույթ եմ ունենալու եւ մանրամասնորեն կասեմ, թե այս օրենքը ընդհանրապես ինչի մասին է եւ ինչի մասին ենք մենք խոսում եւ ինչ խրատում է, այսպես ասած, եւ վստահ եմ, սա առաջի օրենքը չէ եւ վստահ եմ, որ սա առաջի արձագանքը չէ այդ իրադարձությանը, այդ ցավալի էջի, որը մեր երկրում տեղի է ունեցել։ Իսկ ինչ կարգի աջակցության մասին է խոսքը։ Աջակցության չափը որոշելու է կառավարությունը, այսինքն օրենսդրական, չեմ ուզում մանրամասները բացեմ, քիչ անց կլսեք, քիչ անց կլինի այդ օրենսդրական նախաձեռնության քննարկումը։ Գիտեք ինչ, ես շուտով ելույթ կունենամ, չեմ ուզում ելույթս նախապես շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց չկա այնպես հասկացողություն, ես վստահում եմ ԱԱԾ-ին կամ վստահում եմ ՀԿՑ-ին, ես վստահում եմ ինձ։ Ես դա իրենց կարծիքն է, ես ունեմ կարծիք, որ այսօր մենք ունենք Հայաստանում պետություն, պետական ապահով մարմիններին, որին վստահում են բոլորը։ Ու ես վստահ եմ, որ իմ ընկեր Դավիթ Սանասարյանը, եթե որևիցե բանի հետ կապված սխալ չի գործել, որևիցե խնդիր չի լինի եւ գիտեմ, որ ինքը նույնպես դրա մեջ վստահ է։ Բայց ինքը, եթե ասեմ, որ այդ ամեն ինչը ճիշտ է, այդ ինչքանով հեղափոխությունը կվնասի։ Եվ կա օրենսգիրք, որը այլ մեկնաբանությունները ընդհանրապես Սանասարյանի պաշտպանությունը։
Եթե դուք ասեք, ես ներողություն եմ խնդրում, իմաստը որևիցե մեկի գլխին շինծու ինչ-որ բան անելու, սկսենք նայենք, որ ոչ ընտրություն կա, ոչ, չգիտեմ, ինչ-որ ինտրիգ կա այդ ամենի մեջ, ինչի համար շինծ, հետո մի ներողություն եմ խնդրում, ես համաձայն չեմ իր այդ հարցում, ես ներողություն եմ խնդրում, բայց Հայաստանի Հանրապետությունում ով ու վրա ինչի համար և ինչ պետք է կազմակերպի շինծու, դրա իմաստը ուղղակի չկա, այսինքն եթե լիներ իմաստ, չգիտեմ, մեկ ուզենար այդ պաշտոնը զբաղեցներ, կամ ընտրություններ լինել, ինչ-որ մի հակառակորդին մեկ ուզենար, մի իմ նկատմամբ օրինակ մեկ ուզենար, տրամաբանություն կներ, կա փաստ, կա բողոք և կա գործ, որի հետ կապված քննությունը վստահեցնում եմ ելնելով գործով տրամաբանությունից լինելու է բաց, և դուք կհետևեք, կտեսնեք, աստված տա, անենց ստացվի, որ սխալված լինեն և պան Սանասարյանի հետ կապված որևիցե հարց չէ։ Պաշտպանը պնդում է, որ գործը սարքված Սանասարյանի դեմ կարվում է, և նա հուսում է, որ վարչապետը անձամբ Ես արդեն ասացի, որ դա աբսուրդ է։ Հայաստանի Հանրապետությունում գործ չեն սարքում։ Նման, ես կարծում եմ, այդ փաստաբանը հին դրամաբանության մեջ է մնացել և փորձելով պաշտպանել, առավելևս այս փուլում, ասեմ, որ հենա գործին չծանոթացած, հենա դատավարությունը երևի չի սկսվել դատա, գործը շինծը։ Կարծում եմ, այդ ասվում է ուղղակի ապագայում որևիցե բան մարտավարություն կառուցելու համար։ Ուզում որպես իրավաբան եմ ասում։ Շնորհակալություն։